Նրա գործունեության մասին շատ բան հայտնի չէ, միայն հայտնի այն, որ պրոֆեսիոնալ դիվանագետ է, պետ դեպում է աշխատել, անվտանգության խորհրդում է աշխատել եւ համակարգել է մեր տարածաշրջանը, եվրոպական եւ եվրասիական ուղությունները եւ բավականին ակտիվ դեսպան է, դեսպանի պաշտոնակատար է եղել Ուկրաինայում, դեսպան չի եղել, դեսպանի պաշտոնակատար եղել, դեֆակտո դեսպան է եղել, բայց նշանակված չի եղել, այնպես որ շատ բան դեռևս ասել չի կարելի կարծում եմ։ Ինչ վերաբերում է նրան, որ Միացյալ Նահանգների նոր դեսպանը Ուկրաինայում է աշխատել, եւ ես այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, մենք էլ ենք ունեցել դեսպան, ով Հայաստանից հետո իր ծառայությունը որպես դիվանագետ շարունակել է Ուկրաինայում, որպես Միացյալ Նահանգների դեսպան, Լին Թրեյսին էլ իր հերթին ժամանակին որպես դիվանագետ ծառայել է Աֆղանստանում, չեմ կարծում սա ինչ-որ լուրջ նշանակություն ունի եւ չեմ կարծում որ այդտեղ կարելի է ինչ-որ կասկածելի ինչ-որ մի բան փնտրել եւ գտնել։ Կարծում եմ հիմա ճիշտ չի խոսել գործող դեսպանի գործունեության մասին կամ ամփոփել այդ գործունեությունը, որովհետեւ դեռևս մի քանի ամիս կա մինչեւ իր ժամկետի ավարտը։ Նոր դեսպանը Հայաստան կժամանի այն ժամանակ միայն, երբ որ Սենատում նրա ցեկնացությունը կհաստատվի, իսկ դա կարող է տեղի ունենալ, կարծում եմ սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին Սենատը կհաստատի, նշանակումը կլինի նոր կգա եւ միայն այդ ժամանակ արդեն կարողանանք առավել օբյեկտիվորեն գնահատել Լին Թրեյսի գործունեությունը մեր երկրում վերջին տարիների ընթացքում։ Ինչ վերաբերում է 907-րդ բանաձևին, ապա այս բանաձևը կամ հոդվածը ազատության աջակցության մասին օրենքի մեջ եղած այս հոդվածը յուրաքանչյուր տարի 2002 թվականին շրջանցվում է Միացյալ Նահանգների նախագահի կողմից եւ Միացյալ Նահանգների նախագահը օգնություն է տրամադրում Ադրբեջանին։ Հիշեցնեմ, 907-րդ բանաձևով արգելվում է ՀՄՆ կառավարությանը Ադրբեջանի օգնություն տրամադրել, բայց նման շրջանցելու մեխանիզմ կա իրավական, որի արդյունքում նախագահը կարողանում է օգնություն տրամադրել Ադրբեջանին եւ այս տարի նույնպես շրջանցել է օգնություն է տրամադրել, սակայն 2020 թվականի պատերազմից հետո լավ հնարավորություն կար ակտիվ աշխատելու այս ուղղությամբ, 907-րդ բանաձևի շրջանցումը կասեցնելու ուղությամբ, այս ուղությամբ ակտիվ աշխատում էր հայ համայնքը եւ մեր լոբիստական կազմակերպությունները, բայց ցավոք սրտի ստացվեց այնպես, որ մեր իշխանությունները չաջակցեցին մեր լոբիստներին եւ մեր համայնքին, դրա համար դեռեւս համայնքին չի հաջողվում հասնել նպատակին։